Բայլու ժողովուրդ ջան։ Նոր կանգնած եմ դուրսը առավոտն եմ վայելում։ Եվ այն պերաշկիները, որ բերել էր ազգային ժողովի մոտ էր բերել դոլի կառավարության շենքի մոտ էր բերել, չեմ հիշում։ Ոչմ հիշեցիք դրան։ Կողքովս անցնում, ձեն չի հանում։ Հետո հետա գալի։ Ինչ որ բան է բարբաջում, ես նաուշնիկներ ականջից մուզիկա եմ վայելում։ Ասեմ ինչ, բա կանգնած տեղ, բան, ինչ որ, քանի որ մի նաուշնիկը հանեցի, երկրորդի մեր դեռ մուզիկա է, հրաշալի մուզիկա, ինչ որ ասում, սպասում ես մաքրեն, բան, սենց, ես մտածում եմ հավաքարարների մասին է խոսում, ինչ է խոսում, որ կոնտրոլ եմ անում, էլի, որ մաքրեն։ Ասեմ լավ չես, մեկ էլ ասում ինչ, ասեմ լավ չես, ասում չէ, սխալ հասկացար, ու գնաց։ Հետո ջոգեցի, որ ինչ-որ քաղաքական, ինչ-որ սոր սպրի մաքրեն, բան, ապեր, սպասում եմ, այս դոդին, որ մաքրին, սպասում եմ բոլորին տենց մաքրեն, բոլորին, անխտիր, ով որ երկիրս կերել է, ով որ իրան դրել է էշ շիտեղ ժողովրդից խապել է, բոլորին անխտիր սպասում եմ, որ մաքրեն։ Բայց մինչև այդ թալանչիներին բաց թողողները, այդ քրեական գործերը փչացնողները, մինչև չպատժվեն, ոչ թե գործից հեռացվեն, այլ նա ստուգվեն, ասենք են մկան տնից բռնած, որ հանեցին արգելանքը, ասենք, ով հանեց, այդ որ քնիչը հանեց, հետո էլ արագ 5 ժամվա մեջ այդ գործ արգելարիվ ամեն ինչ կատարվեց, ու այդ տունը դրուկ գնաց ձեռներիցս, էլի, ասենք այդ քնիչը ուր է։ Ես այդ տենց պրոցեսների եմ սպասում։ Այն գործերը, որ սենց մանրակրկիտ փչացրած, դատարան բերած, կամ դատավորը, որ սենց մի անգամից Մերլին Մոնրոյ է դառնում 2 տարվա մեջ, այն համբալ տեսքից վդրուկ դառնում է Մերլին Մոնրո, ասենք, այս ամեն ինչը պետք է ուշադրություն դարձնեն, պետք է այս ամեն ինչը մաքրեն, ու դրանք, այո, պետք է պատասխան տան, որովհետև հիմա ներկայացության, որ որոշները դեռ ղժում են այս ազգի վրա, հենց դրանք են մեղավոր։ Անգամ այս օրենքները պետք է վերանայվի, ասենք Գիգիշի գրած օրենքները ինձ ընդհանրապես ձեռ չի տալիս, ընդհանրապես։ Ասենք որ այսքան ժողովուրդ վրդոված է կադաստրի կոմիտեից, այդքան ասում եմ, մի հատ էլ պետք է մի հատ հասկանանք, ինչով է զբաղված կադաստրի կոմիտեն, աշխատակիցները խեն տենց վարվում, միգուցե կադաստրի կոմիտեի ղեկավարից վարված են տենց վարվում, արդեն հոգնած, արդեն կուշ տեղած, Այնքան հարցեր կա, որ չենք բարձրաձայնում, չենք խոսում, առավել ևս ընտրություններից առաջ, որպեսզի հանգար չվնասենք, որովհետև սրանք ամեն ինչ են արել, որ իրանք հետ գան, որ մենք բողոքվենք, որ իրանք հետ գան, որպեսզի ժողովուրդը վրդովի, գնա սրանց ընտրի։ Ես վստահ եմ, փող վերցնող Սամո, Դոտ, Քոչ ընտրողները գոնե 20%-ը կադաստրի կոմիտեի պատճառով է եղել։ Կադաստրի կոմիտեի պատճառով, թե մարդկանց ինչքանը քաշ տալիս իր մոտ, անտեղի տեղը, թուղթը ինքը պետք է տա, ասма բեր այդ թուղթը, ինքը պետք է տա, լիքը պրոցեսներ կա, կադաստրի կոմիտեի հետ, որ մարդկանց պրոստը հունից հանում է, հասկանանք, էլի ասենք, հետով է իրա թիկունքին կանգնած, կադաստրի կոմիտեի ղեկավարի, որը անգամ դատարանի որոշումը բանի տեղ չի դնում, էլի, ասենք, սենց բաներ կա, այո, ես սպասում եմ, որ մաքրեն, ես նենց եմ սպասում, չեք էլ պատկերացնում, որովհետև մենք զոմբի չենք, էլի, ինչպես հներն են ասում, մենք զոմբի չենք, մենք ամեն ինչը շատ լավ տեսնում ենք, ուղղակի մենք մեզ նենց ենք պահել, որպեսզի հանգարց դրանք հետ չգան, որպեսզի ընտրվի Նիկոլ Փաշինյանը, ու ես այնքան ուրախ եմ, որ այս անգամ մեր ղեկավարի շուրթերից լսեցի այդ բառերը, որ այլևս թավիշ չի լինելու։ Ընդհանրապես այս վերջին քանի օրը իրա տված ասուլիսները սրտի հողանքա, մնում է գործողությունները տեսնեմ։ Սկսել եմ տեսնելը, շարունակելի լինի։ Այսքանը։